Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Բարի լույս, հուսով եմ լավ եք։ Ես շատ մտահոգված եմ կառավարության նոր նախաձեռնությամբ եւ այդ իսկ պատճառով որոշեցի լայվ, այսպես ասեմ, ներկայացնեմ իմ մտահոգությունները եւ չսպասեմ լրագրողների կողմից այս կապակցությամբ հարցադրումներ ինձ ուղղելուն, որովհետև պատրաստվում եմ զբաղվել այս թեմայով ավելի մանրամասն։ Բանն այն է, որ կառավարությունը նոր նախաձեռնություն է պատրաստվում ներկայացնել, եւ այդ նախաձեռնությունն ըստ էության ուղղակիորեն հարվածելու է ամենաանապահով խավի գրպանին։ Մասնավորապես պատրաստվում է կառավարությունը ներկայացնել նախագիծ, որով 18-ից 65 տարեկան Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները պետք է ներկայացնեն իրենց եկամուտների հայտարարագիր։ Սա նշանակում է, որ օրինակ գյուղացին, որը վաճառում է իր մթերքը, ինքնազբաղված անձինք, այսպես ասած, պետք է իրենց եկամուտը, որը այդ վաճառքից գոյացել է, հայտարարագրեն։ Կամ օրինակ արտագնա աշխատանքի մեկնած մեր քաղաքացիները, որոնք իրենց ընտանիքը պահելու համար ուղարկում են որոշակի գումար, իրենց ընտանիքը, կինը, երեխան, պետք է հայտարարագրեն իրենց եկամուտը։ Եվ այս ամենով ամեն ինչ սկսվում է եւ ոչ ավարտվում։ Հայտարարագրելուց հետո, ըստ նախագծի, 23%-ը այդ եկամտի պետք է ուղղվի պետական բյուջե։ Սա նշանակում է, եթե օրինակ $100 գումար են ձեզ ուղարկել, ապա այդ $100-ի 23%-ը պետք է գնա պետական բյուջե։ Ես համարում եմ, որ սա անթույլատրելի է, այն եղանակով, որով ներկայացվել է այդ նախագիծը, ուղղակի թույլ չի կարելի տալ, որպեսզի այս նախագիծը կյանքի կոչվի եւ իրականություն դառնա։ Երկար տարիներ քաջածանոթ լինելով հակակոռուպցիոն պայքարի գործիքներին եւ քաջածանոթ լինելով նաեւ այն երկրների փորձին, որոնք անցել են համատարած հայտարարագրման, կարող եմ միանշանակ պնդել, որ այս ձևաչափով, այս գործիքակազմով նախաձեռնությունը Հայաստանի Հանրապետությունում կյանքի կոչվել չի կարող։ Ես իմ իրավասության շրջանակներում անելու եմ ամեն ինչ, որպեսզի այս նախագիծը իրականություն չդառնա։ Մինչ այդ ավելի մանրամասն, ավելի ինստիտուցիոնալ ձևով կներկայացնեմ իմ կարծիքը այս նախագծի վերաբերյալ, մանրամասն ինչու չի կարելի անել, թե Facebook-յանի մեջում եւ թե տարաբնույթ հարցազրույցների տեսքով։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։